Բարև ձեզ, իմ սիրելի, հարգելի, թասիբով, պատվով ու ճշտով ապրող գյումրեցիներ ջան։ Այս խնդրանքս ուղղում եմ ձեզ եւ դիմում եմ բոլորիդ։ Մարտի 30-ին Գյումրիում տեղի են ունենալու ընտրություններ, որոնք հայ ազգի, հայ ժողովրդի, ամբողջ Հայաստանի Հանրապետության համար չափազանց կարևոր են։ Ու չմտածեք, որ չեմ գնում, իմ ձայնը ոչինչ չի որոշում։ Քո ձայնը որոշում է ամեն ինչ։ Դու պետք է առավոտյան արթնանաս, քո թասիբով, քո պատվով, քո պատմությունը հպարտորեն կրելով, պետք է գնաս ընտրատեղամաս եւ ձայնդ տաս այն մարդուն, ով դեմ է ՔՊ-ին։ Սիրելիներս, ես ունեմ իմ նախընտրած թեկնածուները, դրանք դա մի հոգի չի, երկու հոգի չի, 3-4 հոգի, կարգին հայ, ավանդապաշտ, թասիբով, ուժեղ, իսկականից դուխով տղերք են։ Բայց ես իրավունք չունեմ իմ կարծիքը փաթաթեմ ձեզ։ Դուք այդ լավ տղեքից, ովքեր դեմ են ՔՊ-ին, ընտրում եք մեկին եւ ձեր ձայնը տալիս եք նրան։ Պետականության պահպանության ժամանակ ընտրությունների գնալուց մի առաջնորդվեք նրանով, թե տվյալ ղեկավարը քանի փողոց է ասֆալտապատել, քանի խաղահրապարակ է սարքել, դրանք երկրորդական, երրորդական, տասներորդական հարցեր են։ Պետության պահպանության մեջ ամենակարևորը դա Հայաստանի Հանրապետության քաղաքացիների եւ գյուղացիների անվտանգությունն է, մեր սահմանների ամրությունն է, մեր երկրի եւ արտաքին աշխարհի հետ հարաբերություններն են, որոնք ամբողջությամբ փչացրել, լուծարել են ՔՊ-ն իր ղեկավարի Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ։ Խնդրում եմ ձեզ, գյումրեցիներ ջան, դառնում ենք մեկ բռունցք, գնում ենք ընտրությունների եւ մեր ձայնը տալիս ենք այն մարդուն, ով դեմ է ՔՊ-ին։